Թութքը ունի մի քանի հիմնապատճառ և անթույլատրելի է այն փորձել բժշկել վիրահատության միջոցով, որովհետև վիրահատությունը դա նույնպես թութքի դեպքում լինելու է սիմպտոմատիկ բնույթ է կրելու, և ռեցիդիվը շատ դեպքում, այսինքն կրկնվում է, ռեցիդիվը լինում է, և չլինելու դեպքում կարող է խնդիրը անցնել դեպի աղիներ, ավելի խորք։ Թութքի հիմնապատճառները թվարկենք և բուժման ձևերն ըստ հիմնապատճառների փոխվում են։ Ինչպես տեսնում ենք, որ նույն ախտորոշումով կարող են տարբեր պատճառներ լինել, և ախտորոշման այդ բառը բավարար չէ, որպեսզի բուժման մեթոդը հայտնի լինի։ Բուժման մեթոդը հայտնի է դառնում միայն պատճառը գտնելուց հետո։ Հիմնական պատճառներից մեկը դռներակի հիվանդություններն են, այսինքն լյարդի, և արյան մի մասը մնալով փոքր կոնքի օրգաններում դեպի դռներակով ներքին ստորին սիներակով դեպի սիրտ արյունը բավարար չափով չի գնում, և մի մասը արյան մնում է փոքր կոնքի օրգաններում, ստեղծվում է արյան մեծ ներհոսք, և այդ արյան ներհոսքի պատճառով կարող են լինել անոթների հետ կապված հիվանդություններ, այդ թվում թութքը կարող է առաջանալ և այլ ուրիշ խնդիրներ։ Երկրորդը դա միզասեռական օրգանների խրոնիկ հիվանդությունն է, այդ թվում նաև ճնշված, այսինքն ժամանակակից ալոպաթիկ մեթոդով ճնշված միզասեռական օրգանների ինֆեկցիոն սուր հիվանդություններ, այսինքն երբ որ հակաբիոտիկներով է ճնշվում և այլն և այլն, այդ թվում են մտնում նաև ոչ միայն ինֆեկցիոնները, հիվանդությունները, դրա մեջ կարող են նաև լորձաթանաքների հիվանդությունները մտնել, այսինքն աղիների լորձաթանաքների հիվանդությունները, երիկամների հիվանդությունները կարող են տարածվել, և փոքր կոնքի դեպքում, այսինքն հիվանդություն պետք է ճիշտ ախտորոշում կատարվի և պատճառը հիմնապատճառը արմատը գտնվի, բայց դեպքեր շատ են լինում, որ թութքը հենց առաջանում է ինֆեկցիոն հիվանդությունները, միզասեռական օրգանների ինֆեկցիոն հիվանդությունները ճնշելուց հետո, ճիշտ է, մի տարի հետո, 2 տարի հետո, կարող է 5 տարի հետո առաջանալ։ Եվ թութքի հետ խնդիրները նաև կարող են կապված լինել ողնուղեղի և գլխուղեղի հետ, հատկապես ուղեղիկի հետ կապված կարող են լինել և կամուրջի հետ կապված, այսինքն ողնուղեղի սկզբնական շրջանում դիսֆունկցիաների և թափառող նյարդի հետ էլ կարող է կապված լինել, դա 10-րդ նյարդն է։ Ուրեմն 10-րդ զույգ, ուրեմն պատճառները, նաև պատճառների մեջ են մտնում անոթների պատերի հիվանդությունները, այսինքն կամ չափից ավել թուլացած, այսինքն էլաստիկությունը նորմայի մեջ չէ, և որոշ դեպքերում տեղային կարծրացումներն կարող են այդպիսի խնդիրներ առաջացնել, այսինքն անոթները առողջ պետք է լինեն էլաստիկ։ Հիմնական խնդիրները սրանք են, և պարզ է, որ եթե սիմպտոմատիկ բուժումով, այսօր ալոպաթիան հիմնականում առաջարկում է վիրահատություն, դա նույնպես սիմպտոմատիկ բուժում է, որը բերելու է ուրիշ հետևանքների, շատ մարդիկ կան 2-3 անգամ են վիրահատում, արդեն էլ ուղիղ աղիք չի մնացել, էլ մկանային համակարգ չի մնացել, ինչքան պետք է վիրահատել, քանի անգամ, որպեսզի ժամանակակից այդ մեթոդը բուժման հասի բավական է։ Ուրեմն գալիս է մի պահ, որ այդ վիրահատության միջոցներ համարյա չկան, աղիները արդեն մարդը
տուալետ գնալուց չի կարողանում պահի տղանքը եւ այլ հետևանքներ։ Այդ բոլոր հետևանքների մասին վիրահատվողին չեն մեծ մասամբ չեն տեղեկացնում, որ կողմնակի ազդեցություններ կան։ Կյանքի որակն են գնում եւ եթե արտափոկումները, այսինքն եթե արնոթների հետ կապված խնդիրը կապված էր լյարդի հիվանդությունների հետ, պետք է բուժել լյարդը։ Բայց երբ որ վիրահատվում է լյարդի հիվանդությունը մնում է, այդ անոթների արտափոկումները կարող են առաջանալ նույն աղիների մեջ։ Այդ դեպքում արդեն բուժումը դառնում է ավելի դժվար։ Այսինքն սիմպտոմատիկ ցանկացած բուժում բերելու է նոր հիվանդություն եւ այդ հիվանդությունը ավելի դժվար է բուժվելու, քան նախորդ հիվանդությունը։ Ցուցքը լինում է երկու, այսինքն արտաքին եւ ներքին։ Դա էլ է պետք հաշվի առնել, թե ներքինը ինչ եղանակներ է այսինքն բժշկման։ Այժմ խոսենք բժշկման մեթոդներից։ Այսօր դեղորայքային բուժման ձևերից միայն հոմեոպաթիկ մեթոդն է, որ առաջարկում է բուժում ցուցքին, կախված պատճառից, կախված նաև ապրելակերպից պացիենտի, որովհետև ապրելակերպներ կարող է շատ դեպքեր են լինում, ապրելակերպներ են փոխում ու ցուցքը հետո։ Վիրահատությունը միանշանակ դա ծանր հետևանքներ կարող է բերել եւ խելացի եւ պացիենտը եւ բժիշկը ընտրում է հիվանդության պատճառը եւ սիմպտոմատիկ բուժումը դա միջոց չէ բժշկման, դա ելք չէ, դա ոնց որ ժամանակ են տարեկետում են վերցնում, ժամանակ են շահում, բայց հաջորդ փուլը ավելի դժվար է։ Առողջ եղեք։